Ջուլհակյան, ես ուզում եմ հրատապությունը հասկանամ։ Ասում եք, էս ոչ հրատապ ինչ-որ կանոն, հա, բայց սենց հրատապ կարգով բերել եք եւ ներկայացրել եք։ Այսինքն ոչ հրատապ չէ, ես ամբողջ իմ ելույթը այն մասին էր, որ այս 4 նախագծերը հրատապ են, պարոն Խաչատրյան։ Լավ, ոչ հիմնարար, ներողություն եմ խնդրում, հրատապ, բայց ոչ հիմնարար։ Ուզում եմ հասկանամ, հրատապությունը ո՞րն է, դեռ գրանցումներ չկան, դեռ որևէ բան չկա, այսինքն երկրագունդը իր առանցքի շուրջ չէր պտտվի, արևի շուրջ չէր պտտվի, եթե օրինակ սա մտներ օրակարգ գալիք երեքշաբթի։ Այս առաջինը հարցը եւ նաեւ ուրեմն ջերմոցների խնդիրը, եթե օր առաջ պետք է լիներ, ուրեմն նախորդ քառօրյային պետք է լիներ։ Հրատապությունը դա է, չէ՞, այսքան պետք է բերվի, ասի, լավագույն ջանք ենք թափել, չենք հասցրել, ներողություն ենք խնդրում, հրատապությունը սա է։ Խնդրում եմ առաջի օրենքի հետ կապված եւ քանի որ ճակատագիրը ձեզ է ուղղակի ընտրել, որ գաք նաեւ ջերմոցների հարցը ներկայացնեք, նաեւ ջերմոցների հարցը։ Ինչի է դա հրատապ։ Եթե հրատապ է, ինչի չի եղել նախորդ երեքշաբթի, նախորդ քառօրյային։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Խաչատրյան։ Առաջին նախագծի վերաբերյալ ինչու է հրատապ, արդյոք աշխարհը փուլ կգա։ Աշխարհը հազվադեպ դեպքերում է փուլ գալիս, ոչ, փուլ չի գա։ Իսկ ինչու ոչ երեքշաբթի, որովհետև երկուշաբթի օրվանից ապրիլի 13-ից կուսակցությունների եւ կուսակցությունների դաշինքների գրանցման գործընթացը մեկնարկելու է, ապա դրանով եւ պայմանավորված հրատապ է։ Երեքշաբթի արդեն ապրիլի 14-ն է, չենք հասցնի, պարոն Խաչատրյան։ Ինչ վերաբերում է ջերմատներին, նախորդ լիագումար նիստին չի քննարկվել, որովհետեւ շրջանառված դեռ չի եղել այդ նախագիծը, շրջանառվել է եւ հիմա քննարկվում է, պարոն Խաչատրյան։ Այսքանը։ Շնորհակալություն, արձագանք։ Ջուլհակյան, իսկ ինչու չէր շրջանառվել նախորդ քառօրյա։ Պարոն Խաչատրյան, դա մի րոպե ժամանակ ունեմ, լավ։ Հիմա եթե էլ եմ ասում, այդ այն տպավորությունն է, որ նախորդ գիշեր նստել ինչ որ բան եք մտածել ու այնքան կարևոր է, որ հենց հիմա պիտի անենք։ Եթե դա գալիս էր, տեսնում էիք, մտավախություններ ունեիք եւ կարծում եք, որ դա կարևոր է գալիք ընտրությունների օրինականությունը, թափանցիկությունը ապահովելու համար, պետք է ավելի շուտ ներկայացվեր, քննարկում լիներ, հիմնավորվեր, որ առանց այս փոփոխությունների կլիներ են հազվադեպ դեպք, երբ կարող է աշխարհը շուռ գար եւ ապագան այլևս չգար։ Էս ի՞նչ է նշանակում, գիշերվա կեսին շրջանառվում է, առավոտյան գալի ներկայացվում է, ինչու՞։ Լավ, գիշերվա կեսին չէ, լավ, կեսից 2 ժամ առաջ։ Եվ խնդրեմ չխանգարել ինձ։ Լավ, խնդրեմ հիմնավորեք հրատապությունը։ Պարոն Խաչատրյան, ես չհասկացա, այդուհանդերձ դուք ջերմատների կարևորությունից սկսեցիք, բայց ավարտեցիք ընտրական օրենսգրքով, ջերմատների հրատապության մասին։ Բայց դուք հիմա ինձ խանգարում եք։ Դուք բողոքում եք, որ ձեզ խանգարել են, եւ ինձ խանգարում եք դրան զուգահեռ, պարոն Խաչատրյան։ Առաջարկում եմ այդպես չվարվել։ Ջերմատների համապատասխան փոփոխությունը կատարելու վերաբերյալ ես ներկայացրեցի։ Բնականաբար ավելի բովանդակային այդ մասին խոսելու է նախագծի հեղինակը եւ զեկուցողը, եւ դուք հնարավորություն կունենաք իր հետ ավելի մանրամասն դետալային քննարկել այդ հարցը։ Ինչ վերաբերում է ընտրական օրենսգրքին, խնդիրը նոր է ի հայտ եկել, պարոն, մի քանի օր է, պարոն Խաչատրյան, ինչ խնդիր ի հայտ է եկել։ Բնականաբար դրան հաջորդել է դրա շուրջ քննարկումները, չգիտեմ ինչու եք այդպես խորամանկ սենց անում, այո, որևէ թաքցնելու բան չկա, խնդիրը նոր է ի հայտ եկել, եւ այդ խնդրի թե հայտնաբերման, թե մնացած դետալների մասին բնականաբար նախագծի քննարկման, բովանդակային քննարկման ժամանակ խոսելու ենք։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցերն ավարտեցին, տիկին